שעת גרת זיקס. נזקשת. דושת אצ'קינק נאויס, אני. איך אותה לקיצור עם את הסיום. הוא גוצת דם. אינץ'. שכרת פאבולוציום לסטחצון. אין אני נום יש שנה תשומי. שתרי לי, גרת זיקס. אמני צ'י ז'מנה קנוני, אני. דרכסה נזכותה לקיצר לגנץ ירבל. יבוצה את דרפת כאוסה נעודר נס. לב הסקצה, קרוא עם גנר. נרצר. צ'ה, הוא רק אינס, תפומר גרת זיקים. תושת גרת זיקס. הלב, יש הסקל מומי שססנו. פערים נחקים דסקל כגם. אבטה אני. אורן תסקוב דואבי לי את הפעולי צ'י. כאן תסנס תתב סוליק. דוי ירפק שס קרוב פת כדס נאי תינג' כאן קרוב וסינצה משה. אמה מימן רו כסת קפוץ. אינצה משת קרוב ורק. אני, הרצ'יק המגז'ם אינזבוץ' מקט שמייצנס, יש עד כאלה פסטה תחתרו למגין האלו. חן תשומם, אנא ידו שעדיר לי נס. Որ դրանք գնան կզանգես։ Պարտադիր չի, որ գնաս։ Լուրջ։ Ահա։ Մանավանդ, որ սենց լավ սեղան ես դրել։ Քեզ ոչ ոք չի խնդրում, որ գնաս։ Մարիաննա, ինձ ոչ ոք չի կարող ասել, ես իմ տանը մնամ, թե գնամ իմ տանից։ Ուղղակի չեմ ուզում տեսնեմ ոմանց։ Տհաճ հանդիպումներից խուսափելու համար ավելի լավ է գնամ։ Դու էլ կզանգես։ Հասկացա։ Ես քեզ ընդամենը խնդրում եմ, որ զանգես կամ, երբ որ գնան, ուրիշ ոչինչ խնդրել չեմ կարող, ինչպես տեսնում եմ։ Մանավանդ, որ լավ վերաբերմունքի արժանանում են նրանք, ովքեր ոչինչ չեն անում։ Ինչ կա? Ոչ մի բան։ Մաքուրոտ։ Այո։ Բարո։ Ան այն աղջիկը ո՞վ է։ Ո՞վ։ Քո աթոռի վրա էր նստած, ոնց որ մի քիչ վախեցած տեսք ուներ։ Հա, Աննան։ Չգիտեմ, երևի։ Աշխատում է։ Չէ, լսավորում է։ Հա, բարո։ Բա դու ինչ ես տխուր։ Տխուր չեմ։ Լավ, ասեմ, մանը մի չեղ, ինչ ես տխուրում։ Մի արա։ Լավ, լավ, մի ջղայնացի։ Ինչ է եղել ես։ Լավ, ասատեն եմ, այսօր ուր են գնալու։ Չգիտեմ։ Լավ, դե միչե օրվա վերջը որոշի, լավ։ Լավ։ Բայց շատ սիրուն ես այախեր։ Շեֆը ասեց, որ լավ տեսք չունեմ, սենց չի սազում։ Հա, պաստորեն դրա համար ես տխուր, էլի։
Լավ, շատ մին եղի, ման չկա մեծ մարդա շատ ման չի ասկանում։ Մի խոսա տենց Տիգրանի մասին։ Խեղջ մարդ, խանդիս ինչ էր ասես, թե չի խոսա։ Ես կեզ չեմ ասել, այդ բարը չասես էլ։ Բայց խանդում է էլի ախր։ Արտուր, չի խանդում, ուղակի անհանգստանում է իմ համար։ Լավ էլիան, ինչ ես եկի ասում։ Դու սխալ ես, ուղակի չես հասկանում ոչ մի բան։ Լավ, դե եթե քեզ տենց ձերքա տալի, որ մտածես, տենց մտածի, բան չկա, մենակ մին եղ էլի։ Արտուր, լավ, լավ, ես գնամ գործերս անեմ, վերջացնեմ, որ ինձ չսպասես, լավ, բայց մի տխրի էլի, հա։ Լավ, լավ, առայժմ։ Լավ եմ, պապ ջան, դու ո՞նց ես։ Ոչինչ, լավ եմ։ Հա, հա, բանը եմ սարքել։ Ըստի։ Պապ, տատան ու՞ր է։ Տատին չեկա, Մարիշուկ ջան։ Բայց ինչի՞։ Ոնց բացատրեմ քեզ, աղջիկս։ Տատի համար շատ դժվար է։ Այս պատմությունները շատ-շատ ազդել տատի վրա։ Մի հատ ինքդ մտածիր, Բալես, տատին 50 տարի ապրել այս տանը, ու հիմա ինչ ստացվեց։ Պապ, բայց ես շատ էի ուզում, որ ինքը գար, այսքան բան եմ սարքել, չէ։ Գիտեմ, գիտեմ, որ շատ ես ուզում։ Պապ, ջան, հասա։ Լավ, արի ուտենք հետո, հա։ Ես մայրդ բնականաբար գնացել է, հա, որ մեզ չտեսնի։ Չէ, երեկվանից պայմանավորված էր ընկերու հետ։ Լուսին, Մարիշուկ ջան, ես շատ վատ եմ զգում, որովհետև որ քեզ այն օրը տեսա, այդքան տխուր, ես հասկացա, որ հեռվից հայրություն չեն անում։ Պապ, ես հաճախ կգամ։ Չէ, չէ, Մարիշուկ ջան, լսի մինչև ես լսի, ես իսկապես էլ չգիտեմ ինչ անեմ, ես չեմ կարողանում հասկանամ ինչ անեմ, որն է ճիշտը, որն է սխալը, բայց ամենավատը այս պատմության մեջ այն է, որ մեր հարաբերությունները ազնում է քեզ վրա, իսկ այդ, Մարիշ ջան, շատ սխալ է, շատ։ Ուֆ, լավ, պապ, որոշել ենք ընտրենք, ինչ ես տխրում, գնամ ուտելիք բերեմ։ Մի հատ կգաս։ Կարող է օգնես։ Ինչ, ինչ է։ Ես տպեցի տարա, ինչ-որ տարա սխալներ կան, մի հատ կօգնես, ես սխալները ուղեմ, արագ տպեմ, որ տանեմ։ Հա, իհարկե։ Վերջ։ Իսկան շատ։ Հա։ Դե հիմա այսքանը տպեմ։ Բա քանի տարեկան ես դու։ 16։ Հա։ Ես 18, դպրոց ես գնում։ Հա, մյուս տարի կավարտեմ։ Հա, փոքր ես լե։ Բա հետո ինչ ես անելու։ Չգիտեմ, դեռ չեմ որոշել։ Բարզա, դե լավ, մի հատ ես արագ տպեմ, որ տանեմ, հա, շտապա։ Դու նստի, սպասի։ Ա, կարող ա գազ դու տպես, հա։ Հա, ես չկա։
վրա, բայց